Նոյեմբերի 15-ից պաշտոնապես մեկնարկելու է ջառուցման շրջանը։ AEG Service գազի համակարգի ներտնային սպասարկման կառույցի ղեկավար Խաչիկ Աղաջանյանն ասաց, որ չնայած դեռ 15 օր կա, բայց անբարենպաստ եղանակի պատճառով այսօր շատերն են արդեն ջառուցում իրենց բնակարանները։ Կառույցի աշխատակիցների խնդիրն է գազի ներտնային համակարգերը պատրաստել երկարաժամկետ շահագործման, մաքրել, ստուգել անվտանգությունը, շահագործման հանձնել։ Շրջանում հիմնականը մենք ուշադրություն դարձում ենք շատ խիստ ցխաթարողների, ցխաթարողների մաքրում ենք իրականացնում քիչ ավելի շատ քանակով, որպեսզի ջերմոսպառանները տեղադրելու սուր խնդիր չառաջանա։ Հետո ունենք մենք ռիսկային բաժանորդներ, որ այցեր իրականացնում ենք այս ձմեռվա սեզոնին 3 ամիս 1, այսինքն սովորական իրականացնում ենք 6 ամիս 1 այդ ռիսկային բաժանորդներին, այս ցուցակում ենք դրանցը, թե 6 ամիս սարկում ենք 2 անգամ 3 ամիս 1-ի սպասարկում։ Ինչ վերաբերում է համակարգում արձանագրվող վթարներին, ապա տարեց տարի դրանց թիվը նվազում է։ Խաչիկ Աղաջանյանը հայտարարեց, որ գազով աշխատող տաքացուցիչները չի կարելի ինքնուրույն միացնել։ Մենք ժողովրդին ասել ենք, տեղեկացրել ենք, ու հիմնական մասը տեղադրեց, այսինքն հիմա այն բնակարաններին, որ ջառուցման սարքերը հանածայղել, մենք մեր աշխատողները խցափակել ենք, կնիքել են, հիմա մարդիկ, որ ուզում են տեղադրել, զանգում են մեր հերթապահության համարին, տեղեկացնում մեր աշխատողը, որ տեղադրում են դրանց կնիքը, Մեր աշխատանքի ընթացքում միշտ էլ բախվել ենք փակ դռների, ասում է կառույցի ղեկավարը, դրանց թիվը մեծանում է հատկապես ձմռանը։ Ներտնային սպասարկման դիմաց գանձվող վճարները տարվա մեջ 2 անգամ են հայտ գալիս, բայց դա չի խանգարում, որ բնակիչն այն մարի ամեն ամիս։ Բաժանորդները, որ այն ժամանակ ամեն ամիս էին վճարում, այդքան էլ գումարը իրանց աչքին չէր երևում, այլ հիմա նա չէ, որ մենք թանկացրել ենք, ուղղակի վճարման ձևը փոխվել, 6 ամիս 1 են վճարում, այսինքն իրանք այդ նույն գումարը վճարում են, ուղղակի 6 ամիս 1, ոչ թե ամեն ամիս։ Իսկ խնդիրներ կառույցը գրեթե չունի, ընթացիկ հարցեր են, որոնք ժամանակին համարժեք լուծումներ են գտնում, ասում է տնօրենը։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի կապանի մասնաճյուղը 2016-2017 ուսումնական տարին սկսել է ընդունելության բարձր ցուցանիշներով։ Նախորդ տարվա համեմատ այս ուսումնական տարում 15% աճենք գրանցել, ասում է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի կապանի մասնաճյուղի տնօրեն Լեռնիկ Պետրոսյանը։ Այս ուսումնական տարում համեմատած անցած ուսումնական տարվա կա դրական տեղաշարժ, առկա ուսուցման ընդունելությունը մոտավորապես 15% ավել է եղել։ Ընդհանուր առմամբ դիմել են 62 դիմորդ, որոնցից ուրեմն 55-ը անցել են այդ դրական շեմը, և այսօր մենք ունենք հրամանագրված 53 ուսանող, մեկ հոգի չի ներգրավել ուսուցման, թե պաշտպանել է, թե ոնց, ամենայնպես ինքը աշխատաղի բնակիչ է, և մեկ հոգին էլ իր այդ ստացած դրական սերտիֆիկատով միանգամից եկել է հերակա և առանց քննության հերակա համակարգում։ Բուհն այս տարի առկա ուսուցումը կազմակերպել է 4 հերական 6 մասնագիտությունների ուղղությամբ։ Մենք կատարել ենք առկա ուսուցումով 4 մասնագիտությամբ ընդունելություն, տնտեսագիտություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ, արժում այդ մասնագիտությունը կոչվում է լեռնային գործ օգտագահանացումների արդյունահանում, առաջ մի քիչ ուրիշ ձևեր անվանում, հիմա մասնագիտությունների անվանացանկը մի քիչ վերանվանվել է, այո, և նաև մետալուրգիա մասնագիտության ընդունելություն կատարել, իսկ հերական պետք է ասեմ, որ կատարել ենք ընդունելություն
6 մասնագիտությունների գծով, 6 մասնագիտություններն են տնտեսագիտություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ, լեռնային գործ եւ օգտակահանածոների արդյունահանում, օգտակահանածոների հարստացում, մետալուրգիա եւ շինարարություն։ Այստեղ պատկերը այսպեսին է, 70 դիմորդ են ունեցել, ընդունվել են 56 անցել են դրական շեմը, եւ 1 հոգի չի ներկայացել, դարձյալ 55 հոգի ունեն հրամանագրված։ Այստեղ մի նորույթ ունենք մենք, առաջին անգամ առանձին որպես մասնագիտություն օգտակարանացումների հարստացում մենք լիցենզիա ենք ստացել, եւ 10 տեղ ունենք, կարելի ասել ամենամեծ մրցույթ հենց այդ մասնագիտության մեջ է։ Եվ այսպես ընդհանուր առմամբ եթե գնահատենք, արդյունքներից դժգոհ չենք։ Լեռնիկ Պետրոսյանը մնում է այն համոզմանը, որ Բուհինգից դպրոց ունենալը նպաստելու է դիմորդների թվի աճին։ Շատ կօգներ, եթե մեր կառույցում գործեր հանրակրթական դպրոց, մեր բազա այն դպրոց, ինչպես ասում են, ճիշտ է, մենք համագործակցում ենք դպրոցների հետ տարածաշրջանի, առավելապես Կապանի, Քաջարանի, Մեղրի, ավագ և միջնակարգ դպրոցների հետ, բայց այստեղ իհարկե ավագ դպրոցը մեր կառույցում շատ ավելի օգտակար դեր կարող է խաղալ։ Այս տարի կատարել են նաև քոլեջային ընդունելություն։ Ընդունելությամբ 4 քոլեջային քոլեջի շրջանավարտներ ընդունվել են նաև մեր երկրորդ կուրսում, այլ ընդունելություն, եւ պետք է ասեմ, այս պայմաններով, ասենք, ընդունության արդյունքները նորմալ կարելի է համարել այս պայմաններով։ Հանձնաժողովները աշխատել են, ժամանակին շրջայց են կատարել մենք բոլոր այդ դպրոցներում, որ մեծ ավակ ու մեծ միջնակարգ դպրոցներում քաղաքային կրթության վարչությունում ես օգնել եմ մեր բոլոր բուկլետները մյուս դպրոցներին է փոխանցել, ուրեմն շնորհակալ ենք, եւ արդյունքում ոչ միայն ասենք դիմորդներ կան քաղաքային դպրոցներից, այլ նաեւ գյուղական։ Շատ կարեւոր է, որ շրջանավարտը իր ապագա մասնագիտության ընտրության հարցում կողմնորոշվում է դեռ հիմնական դպրոցում, ասում է Բուհի տնօրենը։ 12-րդ ցիների այս տարվա կրթակարգում կատարված փոփոխությունը այդ առումով դրական ազդեցություն կունենա, համոզված է Լեռնիկ Պետրոսյանը։ Մասնագիտական կողմնորոշման խնդիրը շատ կարևոր է։ Շատ կարևոր է, եւ այստեղ ես կառանձնացնեի երկու փուլ։ Մեկը դա միջին դպրոցում, ասենք, խոսքը վերաբերում է հիմնականում 7-ից 9-րդ դասարանում սովորելու բարիներին, երբ որ սկսում են երեխաները ուսումնասիրել բնագիտական առարկաներ, ինդիկատորներ, իհարկե մաթեմատիկան շարունակում է, բայց նաեւ քիմիա, ֆիզիկա եւ այլն։ Եվ ես պետք է ասեմ, հենց մասնագիտական կողմնորոշումը այդտեղից էլ պետք է սկսել, որովհետև երեխաները, երբ որ 9-րդ դասարանը ավարտում են եւ ընտրում են արդեն ավագ դպրոցում իրենց պրոֆիլը, մեծամասամբ ընտրում են նա այն առարկաները, որից լավ են, որից հասկանում են, որ նաեւ սիրում են, բայց ասենք հնարավոր է շատ դեպքերում լինում այսպես, որ առարկան նախնական տրամադրվածությամբ սիրում են, բայց ընթացքում նորմալ չեն ուսումնասիրում, դրա համար միջին դպրոցում այս նորմալ արդյունք չունենալով ավագ դպրոցում արդեն դիմում են այլ ուղղությունների։ Ինչ վերաբերում է ավագ դպրոցին, ավագ դպրոցը 3 տարի է, գիտեք դուք, եւ ես կարծում եմ իրոք 2.5 տարին, նույնիսկ ես կասեի 2 տարին բավարար կլինի ոչ պրոֆիլային առարկաներ ուսումնասիրման նամանավանդ։ Ես ձեզ ասեմ, հիմնական դպրոցում այն ուսուցման մակարդակը այնպիսին է, որ հիմնական, ասենք, առարկաներից եւ երեխաները ստանում են լուրջ գիտելիքներ, հիմնական դպրոցի գիտելիքների ծավալներ քիչ չի, նորմալ գիտելիքներ։ Ավակում այս որոշումը ինձ համար ընդունելի է, որովհետեւ ավելի շատ կարող են կենտրոնանալ իրենց, այսպես ինչ ասում են, պրոֆիլային, իրենց հետաքրող առարկաների նկատմամբ, որպեսզի նրանք, այսպես ասած, կարողանան հետագայում շարունակել բուհ ընդունվել։ Սա նաև մի քայլ է երևի, թե որ ավելի շատ գուցե երեխաները կձգտեն ոչ թե կրկնությունից մոտ գնալ, այլ պարզապես 2-3 կամ 4 առարկային ուսումնասիրում, հենց դպրոցում էլ առարկաները փորձեն ուսումնասիրել։ Վերջին մի քանի տարիների ընթացքում ուսումնական հաստատությունը հիմնել է ժամանակակից բազմաֆունկցիոնալ լաբորատորիաներ, այս տարի նախատեսում են դրանք համալրել նոր սարքավորումներով։ Այդ լաբորատորիաները շատ արդյունավետ են օգտագործում, ես որ ասեմ, մենակ այս տարի այստեղ 300 այս տարի եւ անցած տարի աշնանը 320 դպրոցական այդ լաբորատորիայում խմբակներ են անցկացել, ծրագրեր են անցկացել, ճիշտ է, ավելի թեթև ծրագրեր, դա չի աշխոր, որտե դպրոցական է։ Ուսանողներն էլ են մասնակցել ինժեներական լաբորատորիայում, բայց հսկայական 320 դա լուրջ թիվ է, ամառներ են մեր լաբորատորիան գործում, եւ սա կարծում եմ նոր տարբեր դպրոցներից, իհարկե մոտիկ դպրոցներից մի քիչ ավելի շատ, բայց գալիս էին
ցուցակներով հայտագրված նախորդ հրամաններով այդ խմբակները հրամանագրվում էին եւ 320 երեխա այդ լաբորատորիաներով այսպես այդ կենտրոններով անցան եւ դա նաեւ կարծում եմ մասնագիտական կողմնորոշման մի նաեւ ձև է այս տարի մենք գիտեք ինչ մենք անցած ժամանակահատվածներում ավելի շատ ուշադրությունը դարձրել ենք մասնագիտական լաբորատորիաներին օրինակ դուք էլ դեակեք որ տարուքից առաջ մեզ մոտ ինչպիսի ժամանակակից հանքարդյունաբերության գծով լաբորատորիա ստեղծվել ոչ միայն ուսումնական, այլ նաև գիտահետական հնարավորություններ ունի։ Մենք սկզբից շեշտը դրել ենք մասնագիտականների վրա, իսկ ասենք որ տեղեկատվական տեխնոլոգիաների գծով ավելի շատ ուժ լաբորատոր բազա ունենք։ Հիմա մի քիչ ավելի շատ ուզում ենք այս տարի պլանավորել ենք այս ուսումնական տարի, որը անպայման կիրագործվի, ավելի շատ մյուս լաբորատորիաներ ընդհանուր առարկաների գծով, որոնք որ կան, բայց թարմացման կարիք ունեն։ Դա առաջին հերթին ֆիզիկայի, էլեկտրատեխնիկայի լաբորատորիաներն են, քիմիայի լաբորատորիաներն են։ Մենք նաև որոշակյուն շինարական լաբորատորիայի վրա ենք ուզում ուշադրություն դարձնել այդ մասնագիտությունը ունենք, չնայած ցավալիորեն դիմորդները պակաս ունեն, բայց հիմնականում կգտնում ենք քիմիայի, ֆիզիկայի լաբորատորիան, մենք այս ուսումնական տարում արդիական ցանկավորներով կհագեցնենք եւ ինչ-որ միտեղ մեր լաբորատորիաները ցանցը ավելի կլավանա։ Բուհի մասնագիտությունների առումով դիմորդների թվով առկա ուսուցման առաջին տեղում է տեղեկատվական տեխնոլոգիաներ, երկրորդ տեղում տնտեսագիտություն բաժինները։ Շինարականը հաշվի առնելով որ պակասեցի մենք առկան ընդունելություն չարեցինք։ Հերական էլի քիչ են ընդունվել, բայց ուղղակի խումբը պահում ենք ինչի համար, որովհետև նախկին տարիների բանակից եկողներ կան, նամանավանդ բանակից եկողներն են, ասենք մեծամասն ուզում են հերական շարունակել, այդ հերական խումբը պահում ենք, որ այդ բանակից եկողներն են կարողանան իրենց մասնագիտությամբ շարունակել։ Իսկ ընդհանուր առմամբ մեզ մոտ մասնագիտություն, տնտեսագիտություն և կառավարում լեռնամետալուրգիական ճյուղում, այդ մասնագիտությունը հիմա անունը արդեն տնտեսագիտության անվանումը է, բայց կապ չունի, պրոֆիլային մեր դա է, այստեղ ընդունելությունը կարծես կայուն է և նորմալ խմբեր են կոմպլեկտավորվում, որոշակի լավ արդյունքներ կա տեղեկատվական տեխնոլոգիաների գծով, հատկապես արկան։ Հիմա տնտեսագիտությամբ, ասենք տնտեսագիտությամբ արկայում երկրորդ հորիզոնական այդ մասնագիտության առաջին տեղեկատվական տեխնոլոգիաներն է, իսկ հերակայում ասենք առաջինը տնտեսագիտությունն է, նոր տեղեկատվականը երրորդն է, համապատասխան նոր է, դա երրորդ տարին են ընդունելություն ենք անում։ Եվ ասեմ, մեր տնտեսագիտության, տեղեկատվական տեխնոլոգիաների և հանքարդյունաբերության բնագավառը, նկատում եմ օգտականության հարստացում և օգտականության արտահանում, այդ չորս մասնագիտությունը կարծես կայուն վիճակ է և մենք ընդունելություն կարծում ենք միշտեր կունենանք այդ մասնագիտությունների գծում, դե մասնագիտությունները պահանջվածություն է որոշում, շինարական ինչու չկա, որովհետև գիտեք վերջին տարիների շինարական առանձնապես ծավալուն աշխատանք չի գնում այդ տարածաշրջանում, դա անմիջապես արձագանքում է դիմորդների վրա և այդ քանակը բնականը պակասում է։ Բուհը նաև միջոցներ է ձեռնարկում իր շրջանավարտին հենց տարածաշրջանում աշխատանքի տեղավորելու համար, ինչն այսօր շատ կարևոր է։ Քերական մի քիչ այսպես է, քեսից շատ արդեն աշխատանք ունեն, նրանք գալիս են աշխատողները, նրանց պետք է հերակայացում, որպեսզի իրենց պաշտոններ մեր պրակտիկան ունեն, տեսական այդ ամրագրված հաստատություններ ունենան, որպեսզի իրենց աշխատանքը կարողան ապահովեն։ Այո, առաջ գնալու իհարկե։ Կան նաև որոշակի քանակություն իհարկե, որ դպրոցից են անմիջապես գալիս և ասենք ընդունում են, իսկ այստեղ նաև առկայի խնդիր։ Մենք կարևոր ավանդույթներ ունենք, կարևոր ավանդույթներից մեկը այն է, որ օրինակ մեր ասենք ավարտական աշխատանքների պաշտպանությունները, որոնք կոչում են դիպլոմայի պաշտպանությունները, այդ պաշտպանությունները, այսպես ասած հանձնաժողովները լինում են արտադրական ձեռնարկությունների, տարբեր մասնակիցներ, նախագահներ և ասենք այդ մարդիկ, որոնք այդ հանձնաժողովներում իրենք մասնակցում են, շատ դեպքերում նաև ծանոթանում են երեխաներին, բնական է, ուսանողներից նաև ընտրություն են անում, իրենք են առաջարկում և միջանապարհը դա է, միջանապարհը լինել մարդիկ հետաքրում են և օրինակ շատ լավ նաև ավանդույթ է սկսել ձևավորել, տարբեր հիմնակ ձեռնարկությունների, կազմակերպությունների ղեկավարներ մեզ հետ են անմիջապես նույնիսկ կոնտակտ պահում, որ ասենք ինչ կարող ես ուզում դուք առաջարկեք, դա բնական է, խելոք երեխեքին են առաջին հերթին, բնական է, դա տենց է։ Բնակ այս տարի մեր միջնորդության բանկային համակարգում, մենակ բանկային համակարգում 4 ուսանող տեղավորվեց Քաջարանում և Կապանում, դա ես գնահատում եմ լավ ավանդույթ և եթե սենց ասեմ, որ ճրգրի թվերով ասեմ, չեմ կարող ասեմ, մենք 106 շրջանավարտ ենք տվել անցած տարի հերական և արկան,
Norից եմ փոքրում հերակայի մեծ ամբաստությունը բացարձակ աշխատանք ունի, արդեն այս սովորել ընթացքում էլ են աշխատանքը ճարում, որտեղ արդեն հերիքում է։ Իսկ արկայիններ սենց է, առաջին տարում կարելի ասել 60-70% աշխատանք գտնում են։ Իսկ դա լավ ցուցանիշ է, լավ ցուցանիշ է, և կարծում եմ մեր հենց իրոք շատ լավ կլինի, հենց կարողանան գտնել, որ մնաներ մետաշրջանում մեր քաղաքում։ Ինչ վերաբերում է բուհի խնդիրներին, ապա դրանք ֆինանսական են։ Մենք խնդիրներ ունենք, ասենք հոգում ենք մեր ֆինանսական, ասենք մուտքերի մեծ մասը, գրեթե 80%-ը վարձավճարներ են, ասենք պետությունը միայն ապետ պատվեր տեղերի վճարն է տալիս, դա համար մենք ասենք աշխատում ենք, որ այսպես ասած այդ համամասնությունները պահենք, խնդիրներ ենք փորձում լուծենք, որ հովանավորներ գտնենք, ասենք երեխաների համար առավել վերջը կարիքավոր։ Մենք ունենք զերջի լավ համակարգ, և երկրորդ տարին ձեզ պետք է ասեմ, որ ինչքան երեխաներ դիմել են զերջի համար, դե զերջի համար կա չափանիշներ, ասենք ինչ կատեգորիաներ է ստանում։ Երկրորդ տարին է բոլոր դիմորդներին մենք բավարարում ենք, դա շատ մեծ արդյունք է, գիտեք, բոլորը ով որ դիմում զերջի համար, ինքը զերջում է, և սա այսպես ասած նորմալ լավ բան է։ Որոշակի նախադրյալներ ենք ծեցել աշխատողների սոցիալական կարիքների բավարարման համար, մենք արդեն այս տարի ներդրել ենք մեր հայցորդներին որոշակի գումարի վճարի մասով փոխադրություն ենք, դժբախտ պատահարների հարազատի մահվան դեպքում նաև այդպիսի փոխադրություններ եղել երկու դեպ, այսինքն որոշակի գործում միջավայր ենք ստեղծում, որպեսզի կարողանանք նաև և անձնակազմը պահենք, և ուսանողներին նորմալ պայմաններ ստեղծենք։ Լեռնիկ Պետրոսյանի խոսքով Հանրապետությունում այսօր ֆինանսապես ապահովված է մայր բուհը, Երևանի պետական համալսարանը, մենք էլ առանձնապես չենք բողոքում, կես կատակ, կես լուրջ, ասաց տնորենը։ Ֆինանսական առումով այսօր Հայաստանը ամենալավ վիճակում գտնվում է Երևանի պետական համալսարանը, այնտեղ մասնագիտությունների ցանկը պահանջվածությունը մի քիչ ուշա, ասենք չնայած մեր երկրի ապագան ես տեսնում եմ ավելի շատ ինժեներական բուհերում, մեր անվտանգությունը, մեր ամեն ինչը, բայց այնուամենայնիվ ֆինանսական առումով նրանք են ավելի լավ վիճակում։ Մենք էլ վատ չենք, իհարկե այս չաչարմունքը իր արդյունքը տալիս է, ոչ մի աշխատավարձի պարտ չենք ունենում, ժամանակի վճարում ենք, սոցիալական ծրագրեր ենք իրականացնում, երեխաների ձեռքերը տեսեք չեք մերժում, այնպես որ մենք կայունացման որոշակի ֆոնդ ունենք, սահմանված նորմային նույնիսկ բավականին ավելի բարձր աստիճանով, դա ոչ թիվը 21% կայունացման ֆոնդ ունենք, որ մինիմալ նախատեսված է 7%։ Հետևողական ու տքնաջան աշխատանքի շնորհիվ շատ բանի կարելի է հասնել, համոզված է բուհի տնորենը, բայց եւ այնպես ուսումնական հաստատությունների համար կարևոր է հատկապես պետական հոգացությունը։